Հայ դե վազգային ժողովի նախագահ Արարատ Միրզյանը երեք առավոտյան ծորագրած համանդրական դատани մասին եւ կից օրենքերուն փոփոխությունների փաթեթը որով դատարեցվեցին համանդրական դատանի անդամներ Ալվինա Գյուլումյանի, Ֆելիքս Թոխյանի եւ Հրանտ Նազարյանի, Իլիա Զորությունների, իսկ Հրաշ Թովմասյանն էլ զրկվեց համանդրական դատանին նախագահի պաշտոնից, սակայն 3-ը դեռ համանդրական դատանի կայքում Թովմասյանը շարունակում էր մնալ նախագահ, իսկ 3-ը համանդրական դատանի անդամներ։ Ստացի մասին օրենքի համաձայն պաշտոնան արվարձ նախագահային փոխարինում է փոխնախագահ, իսկ եթե վերջինս հարցակուրտում է ամենատարածտ դատավորը։ Զամանակական դատանի փոխնախագահը Ալվինա Գյուլումյանն էր, ուրեմն նախագահի ժամանակավոր պաշտոնակատարը դառնա ավագ դատավոր Աշոտ Խաչատրյանը։ Զամանակական դատանից պաշտոնապես հայտնել են, որ Հունիսի 25-ի ծրայր Թովմասյանը 35, իսկ Արևիկ Պետրոսյանը 51 աշխատանքային օրով հարցակուրտ են գնացել։ Օրենքը թույլ է տալիս նախորդ տարվա 8 օկտոբերցած արցակուրտն էլ գումարել։ Համանդրական դատանյաշխատակազմի համաձայն դատարանի նախագահ ելնելով համանդրական դատանի բնականոն գործնությունն ապահովելու անհրաժեշտուց կարող է արտակորտն ամբողջությամբ կամ մասամ տարաժամկետել կամ համանդրական դատանի դատաբորին արտակուրտից հետ կանչել պայմանով որ տարաժամկետը չպետք է խաթարի տվյալ օրացույցային դարձանակում համանդրական դատանի դատաբորի ամենամեծ հերթական վճարովի արտակորտի իրավունքի իրականացումը եւ հետո այն պետք է վերականգնվի հաշվի առնելով որ CD-ում առանձ քննության են այս այդ մի շարք վարկային համաձայնագրեր, ապա մեծ է հավանականությունը, որ Եկող Շապաթաշոտ Խաչատրյանը երկու դատավորներին հետ կանչի, իսկ նրանք կարծես թե չեն կարող չընդառարկվել այդ բանջին։ Հակառակ դեպքում կարկապահական պատասխանատվության են քննարկվում։